բարի վերադարձրել հեռուստադիտողները առաջին ծրագիր, այս հատվածում ենք։ Այո։ Մեր կարևոր հյուրեր այս պահին տաղավարում է շատ կարևոր թեմայի մասին ենք խոսելու, որովհետև մայիսի 29-ին Առնո Բաբաջանյան համերգասրահի բեմում հանդես կգա Հայաստանի Կուսանական և Ժողովրդական Երգի Պետական անսամբլը։ Այդ առիթով մեր տաղավարում են արդեն այսպես ընտանիքի անդամ դարձած անսամբլի կոնցերտ մայստեր երաժիշտ երգիչ Աշոտ Վարդանյանը, բարի լույս։ Բարի լույս։ Եվ մեր շատ սիրելի խմբավար մեներքիչ, մեներքչուհի Լաուրա Մամյանը, բարի լույս։ Բարի լույս։ Դուք մեր ընկերներն եք դարձել, մենք ձեզ չենք ելնել որպես հյուրեր, այնուհետև մենք եկել ենք վաղուց չենք տեսել ձեզ, եկել ենք շփվենք, տենանք ինչ նորություններ ունենք, լավ նորություն ու եք եկել մեր մոտ։ Մեր մոտ մենակ լավ նորություններ է լինում։ Տարին 12 ամիս էլ կարելի է տենց է լինում։ Խոսենք ինչ է սպասվում մայիսի 29-ին, ինչպիսի ծրագիր է ընտրված։ Հանրապետության տոնի հետ կապված պիտի լինի այդ համերգը։ Համերգային ծրագիրը հիմնականում պիտի լինի հայրենասիրական երգեր և ոչ միայն, իհարկե, այսպես ոգեշնչող, ոգեկոչող, ժողովրդին ոտքի հանող այսպիսի ստեղծագործություններ, ինչպես նաև քնարական և ժողովրդական ուսանական շատ լավ ստեղծագործություններ։ Ես մի բան ավելացնեմ, ուղղակի շատ հետաքրքիր բան կա, մենք ապրիլի 24-ի կապակցությամբ միշտ համերգներ ենք տալիս, նվիրված մեր եղեռնին, չնայած շատերը սենց դեմ ենք, չի կարելի լացել և այլն և այլն։ Ու համերգից դեռ մեր տնօրենը Նազարյան Հրաչը բոլորին հրավիրեց նորից, ասեց բոլորին հրավիրում եմ նորից համերգի, բայց այս անգամ մայիսի 29-ին, ու շատերի մեջ հարց է, հիվա առաջացավ, եթե նույն համերգն էլ գալիս ենք, ինչ անենք, արդեն տեսել ենք, բայց պարոն Նազարյանը հենց բեմից հայտարարեց, որ համերգը պիտի լինի 100%-ով ծրագիրը փոխված, լրիվ նոր ծրագիր, լրիվ նոր երգեր, մեզ մոտ շատ շատ։ Ինչքան ժամանակ տվեց այդ առումով։ Դե եթե ապրիլի 24-ից ինչը։ Շատ քիչ։ Միամիս, հա, միամիս ընթացքում ենք, գիտեք ինչ, մեր ծրագրերը այնքան շատ են, մեր երգացանկը այնքան շատ են, այնքան բազմազանա, որ մենք ուղղակի պիտի վերհիշենք։ Ասենք այս համերգին եղել է հայրենասիրական երգեր, մյուս համերգին կարող է լինի մենակ գուսանական երգեր, մյուս համերգին կարող է լինի, ասենք, ստեղծագործողի, ասենք, Խաչատուր Ավետիսյան, տենց բաներ եղել է, Խաչատուր Ավետիսյան, Վլադիլեն Բալյան առանցին երգացանով։ Ուզում ասեմ, սա այն համերգը չի, ես մեր հանդիսատեսներին, մեր ունկնդիրներին, մեր, այսպես ասած, մեր երկրպագուներին, որոնք ամեն համերգին ներկա են լինում, ես իրենց հավատացնում եմ, որ ոչ մի երգ ապրիլի 25-ի համերգից չի լինելու, բացարձակապես ոչ մի երգ։ Ամբողջությամբ նոր ծրագիր։ Ամբողջությամբ նոր ծրագիր։ Ես երգում եմ, Լաուրան երգում է, ոչ Լաուրան է կրկնելու երգերը, ոչ ես, 6-7 երգիչներ կան, ոչ մեկ իրանց համարները չի կրկնելու։ Լավ, ինչպես եք հասցնում այդ ամենը։ Սա տարիների կուտակած այդ մեր պաշարն է, որ մենք ժամանակի ընթացքում աշխատել ենք և ընթացքում է լինում են նոր արարություններ, նոր երգեր, ունենք շատ շարանների տեսքով ստեղծագործություններ, որ անդրադարձել ենք և միտքի ինչից առաջացավ, որ ասենք մենք ունենք շատ լավ երգեր, բայց իրենք մի համերգի ընթացքում, ասենք օրինակը վերցնեմ Շերամի երգերը, գուսան Շերամի երգերը քաղցրանուշ, ծորուն, այդպես անուշ երգեր են, բայց մի համերգի ընթացքում շատ դժվար է հանդիսատեսին լսել այդ տեմպի մեջ, այդ քաղցր երգերը, ասենք մի 6 ստեղծագործություն, 7 ստեղծագործություն, բայց մենք այդ 6-7 ստեղծագործությունը յուրաքանչյուրից մեկական տուն վերցնելով և համեմելով միջնանվագներով շատ հետաքրքիր, լադային անցումներով, տոնայնական փոփոխություններով, մենք կարողացանք շատ հետաքրքիր ներկայացնել հանդիսատեսին, այսքան հանդիսատեսը գալիս է, ինքը առնչվում է Շերամի երգերի հետ, ես Շերամ եմ ասում, բայց բոլորին է վերաբերում, և ռիթմի փոփոխություն ալինում են, պես չի, որ բոլորը այդպես ծանր երգեր են, չէ, որ Շերամ ունի նաև այդպիսի երգեր, որ ռիթմիկ են, կարողանում ենք այնպես դասավորել, որ հաճելի է լինում, հետաքրքիր է լինում հանդիսատեսին լսել և վայելում է ուղղակի, դա կարող է տևել, գիտեք, ասենք մի կատարում կարող է տևել 10 րոպե, բայց ինքը անգամ չզգա, որ ինքը 10 րոպե լսեց, որտեղ անընդհատ երգափոխում է։ Մենք ունեինք Սայաթնովա, որ Սայաթնովայի բոլոր երգերը մենք
ընդգրկել էինք դրա մեջ։ Մի ամբողջ բաժին, եթե սկսեինք, ասենք ամենա ճանաչած, այսպես ասեմ, Եվրյան բնորոշ, Քամանչան հենց Սայատնովայի գործիքն ա եղել, նվագարանն ա եղել, հենց Քամանչայով սկսեինք ու վերջացնեինք, 40-45 րոպե էր տևում, մի ամբողջ բաժին։ Սկսել եւ վերջացնել։ Սկսել, անցնել բոլոր լադային ճանապարհները, ստեղից անցնել ընդեղ, ընդեղից ընդեղ, ընդեղ, շատ սիրուն մի հատ ծաղկաբույր ա լինում, սենց ծաղկաբույր ա լինում, շատ հաճելի ա, ինձ թվում ա շատ հաճելի ա լսորի համար։ Հետո մի բան էլ ասեմ, նոր հարց ասեցիք, բայց ո՞նց եք հասցնում։ Եթե դուք էլ ունեիք Նազարյան հրաչ, հաստատ դուք էլ կհասցնեիք։ Մենք էլ ունենք հրաչ, բայց քեշ ամեն ինչ հասցնում ենք։ Դե ուզում ասեմ, մեր Նազարյան հրաչը շատ բաներ ինքն է հենց մեզ ասենք, ասում որ եկեք սենց մի նորարարություն անենք։ Այնքան նորարարություններ ենք անել, որ մենք վիճել ենք, ինքը էլի հաղթել ա, ոչ թե հաղթել ա, որ մենք իրանից վախեցել ենք կամ համար, չէ, ճիշտ է, ինքը ճիշտ ա եղել, ասենք դժվար ա երկու երկ միասին երգել, որ ենել հնչի չդառնա մեկը մյուսին ինչ-որ նվագարկող, բոլոր ամեն ինչը որ կատարման օրարություններ, մեծամասնությունը Նազարյան հրաչի նախաձեռնությամբ։ Աշոտը ինչի մասին որ ասում, հա, Դաճիվանի երկրի ստեղծագործություններն էլի այդպես շարանի տեսքով, բայց շատ հետաքրքիր մի մոտեցում կա, հենց ես եւ Աշոտն ենք կատարում այդ երգը, Աշոտը ասենք երգում ա կռունգ, թե դու գնաս, ես վրա երգում եմ, վերքից տեղուս վեղանի, կռունգ թե դու գնաս, դեպ մեր երգիրը, աստված սիրես իմ ծնողած, բարև տար պաշտել է նրանց, ախ իմ հայրենիքի քաղցրել նվիրական Սուրբ հայրենյաց, բարև տար։ Այ մեզ հասկանում եմ ինչ էր ձեր համեկի տոմցրը գնում, բոլորը։ Երաք է տոմցրը շատ ծազրում ես սեցին ես էր։ Ես սից էի տա։ Հա, գիտեք իշկ այդ սկզբից, որ փորձում էինք, դուպտի ասենք նեշ, որ նույն ստեղծագործություն է լավ էլ ասում ենք, դե չի լինի, Նազարյան ասում ենք, չի լինի, էլի, չէ պտի լինի, ոնց չի լինի, ու ստացվեց։ Եվ շատ հետաքրքիր գործիքավորում արվեց գեղարվեստական ղեկավար Գևորգ Մանասյանի կողմից, և ընդհանուր դա այսպես մենք հիմա ներկայացնում ենք, բայց ուրիշ է, երբ որ անսամբլով, նվագակցությունով… Երբ որ դուք նայում եք, տեսնում եք, երբ որ ձեր աչքի առաջ այդ ապրանքը, որ դուք պտի տեսնեք, լսեք, դեռ ուրիշ բան արդեն լինում, ուրիշ համուհոտ ա, հետո մեր մոտ գործիքների հնչողությունը, երևի մեր մաեստրոյի շնորհիվ էլ, այդ ինչ շատ, որ մեր մաեստրոն կարողանում ա գտնի ճիշտ տարբերակները, որ նվագակցողները չխանգարեն երբեք, ոչ երգողին, ոչ մենակատար նվագողին։ Եվ ինչպես որ ասացիք, դրա համար էլ հանդիսատես ունենք մշտական։ Մենք, գիտեք, ոնց եկանք մենք այստեղ, դուք ասցիք, ոնց որ ընտանիք եք, դուք արդեն հյուր չեք այստեղ, մեր հանդիսատեսն էլ կարծեք ինքը, որ ոչ թե այսպես եղել, եկել ա պատահական հանդիսատես, որ պիտի հասկանա վայ հիմա ինչ ա լինելու, իրա համար ուղղակի այդ անակնկալները կան, որ ամեն անգամ ինքը մի նոր բան տեսնելու։ Ասենք ես հանդիսատես կոր չեմ էլ ճանաչում իրան, ասենք չգիտեմ ինքը ով ա, բայց որ համերգից առաջ գալիս եմ, բարև Աշո ջան, ասում եմ բարև ձեզ բան, ես էլ արդեն իր անունով դիմում եմ բաման, ոնց եք, այսօր ինչ եք երգելու, իրանք գիտեն ինչ, ոնց, ու ամեն համերգին ա ներկա են։ Իսկ հետաքրքիր է, արդյոք ձեր ընկերները, մարդիկ, ովքեր որ գալիս են ձեր համերգին, իրենց առաջարկներն են անում ձեզ, որ օրինակ մյուս անգամ կցանկանայինք այս մի ստեղծագործությունը այս մատեցումով լսել։ Ես ունեմ մի այդպիսի հանդիսատես երկրպագու, հրավիրեցի, ասեցի այսօր այսինչ տեղում համերգ ունենք, ասեց, որ մի բան խնդրեմ կանեք,
Հնարավորության սահմանում, իհարկե, ասաց ես խնդրում եմ երեքնուկ երգն եմ ես ուզում լսել, իհարկե ծրագրում չունեինք, արդեն ծրագիրը պատրաստ էր, ես գնացի ասացի, որ մեր հանդիսատեսը այսպեսի խնդրանք ունի, մի անգամից առանց քննարկելու և նաև ունենք պատրաստ անսամբլում, իհարկե ես էի կատարում, վերցրեցինք մի անգամից այդ երգը, դուք տեսնեիք, թե ինքը ինչքան է շոյված, երբ որ եկավ համերգին ու լսեց իր խնդրած երգը, այսպես ոչ թե սա պատվեր է, որ ամեն մարդ կարող ասենք այնպիսի բան պատվիրի, որ մեր շրջանակներից դուրս է, այնպես չի, որ մենք գնում ենք դրան, որովհետև շատ-շատ երկար տարիներ այս խոսքը հնչում է և առաջին անգամ մենք որ լսեցինք նախկինում նախարարություն չէր, մինիստրությունից մեզ ասացին, որ դուք մի չեք ժողովրդի մակարդակին, դուք բարձրացրեք ժողովրդին ձեր մակարդակին, ու այնպես չի, որ ինչ որ ուզեն, մենք պիտի կատարենք։ Այո, դուք պետք է թերապիա։ Բայց իհարկե, եթե իրենց ցանկությունը այդ հնարավորության մեջ տեղավորվում է, այո, անում ենք։ Մենք տարին դուք սկսում եք շատ ակտիվ, դեռ շատ ժամանակ ունենք, որպեսզի տարին ամփոփենք, ու դուք արդեն քանի համերգ դրել եք, մարտին ապրիլին համերգներ կային, մայիսի ու համոզված եմ արջում, թե ինչ սպասում ես, ավելի սկսում ենք համերգով։ Ահա, ունիսի 1-ը։ Մանուկների պաշտպանության օրը սկսում ենք համերգով։ Ու արդեն մեզանից ոչ մեկ չի։ Այսինքն 28-ից հետո հենց ամսի 1-ը համերգից հետո 25-ին։ Պատկերացրեք, մենք զուգահեռ երկու ծրագիրը պատրաստում ենք։ Ինձ հիմա երկու ծրագիր ենք պատրաստում։ Համար պիտի վազենք աշխատանքի։ 18 Նոր գալուց ասում եմ, Լաուրա, ասում եմ, պիտի գնանք փորձի ասում եմ։ Բայց ինչ դանեն, երեխեքը պիտի գան, ասի, լավ էլի, լավ էլի։ Գոնե այսօր չգնայինք, ասես ոնց, լավ չեն գնա, բայց ոնց կարանք չգնանք։ Այս հունիսի 1-ի համերգը մի յուրահատուկ համերգ է լինելու, մեր անսամբլի նվագակցությամբ ելույթ են ունենալու մեր մատաղ սերնդի երեխաները, մեր աշակերտները, երիտասարդները։ Չէ, փոքրերը, փոքրերը, այո։ Ես քան երիտասարդ եմ։ Իրանք 6-ից մինչև 16 տարեկան։ 6-ից մինչև 15-16։ Ահա, նույնիսկ։ Են մեր աշակերտներն են։ Ինչպես է իրենց հետ աշխատելը։ Իսկ որտեղ է լինելու այդ համերգը, եկեք տեղեկացնենք, որ համոզվածը մեր ուսուցիչները շատ հետաքրքրված կլինեն։ Համերգը կայանա ֆիլհարմոնիկ փոքր դահլիճում Առնո Բաբաջանյան դահլիճում և կլինի ժամը 18-ին։ Հունիսի 1-ին։ Հունիսի 1-ին։ Երեկոյան ժամը 6-ին, 18:00-ին կարող եք ձեր փոքրիկների հետ գնալ եւ վայելել փոքրիկ սերնդի ներկայացուցիչների։ Հիմա տեսեք, մենք մեզ համար այսպես արդեն դարձրել ենք ոնց որ կանոն աջակցել փոքրիկներին։ Ես երբ որ ինձ եմ հիշում, ինձ համար մի մեծ երազանք էր կանգնել պետական անսամբլ, այսինքն դա երազել չէի կարող, մենք ինքնագործ խմբերում աշխատում գնում էինք պարապմունքների, սա մի մեծ երազանք էր, ուրեմն ես եւ Աշոտը մենք դասավանդում ենք, ես Չուխաջանյան անվան երաժշտական դպրոցում, Աշոտը ես Բարսեղ Կանաչյան արվեստի դպրոցում, ու մենք մեր աշակերտներին փորձում ենք փոխանցել այն ինչ որ մենք գիտենք առանց գաղտնիքների, ինչպես որ սովորաբար արվել է, մենք հայտնում ենք բոլոր այդ գաղտնիքներով մեր այնպիսի երգերը, որոնք քիչ են ներկայացվում, այսինքն իրենք փոքրիկ են, բայց երգում են ժողովրդական գուսանական երգեր, երգում են նաև հոգևոր երգեր, մենք այսպիսի դասեր անցնում ենք իրենց հետ շատ-շատ վարպետորեն, մասնագիտորեն, պրոֆեսիոնալ ձևով, այնպես որ իրանք հիմա այսօր պատրաստ են կանգնելու պետական անսամբլի դիմաց եւ պետական անսամբլի նվագակցությամբ կատարելու այդ երգերը։ Իրանք գիտեք ինչ երգեր են կատարում, որոնք մենք ենք անգամ կատարում, այս ես մի ուրիշ բան ասեմ, Լավրա Միջամսյան, իրանք կատարում են այն երգը, որ այսօր շատ-շատ երգիչների 90%-ը վախենում է։ Ճիշտ է։ Հակա, այսքան չեն մոտենում այդ։ Իրանք չեն մոտենում այդ երգը, որտեղ դա վտանգավոր է։ Բայց մենք կարող ենք քրտնաջան շափատներով, ամիսներով տանջվենք, որ այս խաղը լինի, էսի լինի, որ ինքը մաքուր կաննի երկի։ Իսկ որ ասում եք, ոնց է լինում այդ աշխատանքը, մենք դասարանում, չէ՞ որ մենք ծրագիր ենք անցնում երեխաների հետ, այդ ծրագիրը մենք դասարանում երբ որ աշխատում ենք, ավելի մանրակրկիտ պատրաստում ենք, աշակերտը պատրաստում է դպրոցում, անսամբլը պատրաստ է աշխատավայրում եւ մնում է մեզ միացնել։ Վերջերս իմ աշակերտները հանդես եկան Բրազիլիայում կայացած մրցույթին, ես շատ ուրախ եմ, շատ ոգևորված եմ, որ երբ որ գիտեք մրցույթը լինում է Հայաստանում,
ca ce կարծիքներ դե երևի ես մեկը ես մեկի ես ինչներ եւ այլն եւ այլն։ Դա կլինեն դա մտածում։ Բրազիլիայում եղավ մրցույթը, իմ աշակերտներից 7 մասնակից եղան, 7 աշակերտ մասնակցեցին, որից ունեցանք 4 առաջին տեղ, 2 երկրորդ տեղ եւ ունեցանք նաեւ Grand Prix։ Տիկին Լաուրա, այնքան համես, թե քեվեշում, թե երեխաներս լա Բրազիլիայում, մենք երկու տեղ, մենք ձեզ նախ շնորհավորում ենք։ Շնորհակալ եմ։ Ափսոս, որ վերջում ասացիք, հենց ամենասկզբում պիտի ասեիք, որ մի քիչ ավելի շատ ծավալվեի։ Ձեզ սաների հետ, աշակերտների հետ միս անգամ կարող ենք պայմանել։ Սիրո, մենք կարող ենք անգամ պիտի նկարահանվի, կարող ենք կադրեր ներկայացնել, որպեսզի ավելի ոչ թե խոսքով լինի, այլ տեսանելի։ Ուս առաջի դեպքը չի, մենք էլ ենք կազմակերպել։ Մեզ համար սա ոնց որ միսիա լինի, հասկանում եք, որովհետև մեր սերունդը հիմա այնպիսի երաժշտություն ա սիրում, ընդունում, լսում, ինքը մեղավոր չի, ինքը մեղավոր չի, ինչ ներկայացվում ա այլ։ Այնիշ թելադրում են, այնիշ պրոդուկտ որ տալիս են, դա էլ լսում են։ Մենք փորձում ենք այս երեխաներին ճիշտը ներկայացնել, որ գոնե իրենցով ճիշտը շարունակական լինի, իրենց միջոցով։ Օրինակ ես աշակերտներ ունեմ, որ այդ անորակ երաժշտությունները լսելիս ականջը փակում են, այնպես չի, որ իմ մոտ են իրենց ճիշտ տալիս, էլի։ Իրենք արդեն ճաշակ ունեն, իրենց մոտ ճաշակ է ձևավորվում։ Սա է, որ ես նաև ուզում եմ մեծ շնորհակալություն հայտնել և տնօրինությանը, դպրոցի և ծնողներին, որովհետև առանց այդ հետևական աշխատանքի չի լինի, ծնողը պիտի ուշադիր լինի, ծնողը հարցեր կապի, տանի, բերի, քիչ չի էլի, ասենք, որտեղ է, Երևանից վերում են, ասենք, հրապարակ աշխատող ծնողներ են, բայց ստեղծում են ժամանակը, որ քեր են անպայման։ Մենք շնորհակալ ենք ձեզ։ Հեռուստատեսողներին եւս մեկ անգամ հիշեցնենք մայիսի 20-ի համերգի մասին եւ որից հետո հունիսի 1-ին երեխաների հետ կարող եք վայելել արդեն փոքրիկ կատարողների երգերը։ Փոքրիկ կատարողների վարպետ կատարողները։ Մեծ վարպետները։ Այո։ Այդտեղում կհամոզվեք, եթե գնաք համերգի։ Իհարկե։ Հետո գիտեք ինչ կա, ես ինձ թվում է բոլոր հիմա հեռուստատեսողները, ես ձեզ հավատացնում եմ, սիրելի հեռուստադիտողներ, որ ձեր երեխաները շատ բան կսովորեն, իրոք շատ բան կսովորեն, ու իրանցից շատերը կարող է ցանկանան նաև երգել, որտեվ ամեն անգամ չէ, որ տեսնում ես 6 տարեկան, 7 տարեկան երեխան, բուճուր բալիկ է ինքը, ինքը սիրելու բան, որ իրանք դիսենց գրկես, համբուրես մենակ, բայց ինքը կանգնել է, ունենց է երգում, որ հոգիդ փառավորվում է։ Ես կարծում եմ դա ձեզնից էլ է գալիս, որ դուք եք։ Որտեղ Լավրան ճիշտն է նկատեց, մենք ոչ բան չենք պահում գաղտնում, որ այս մի բանը չսովորացնենք, չէ, ամեն ինչ տալիս ենք, մինչև վերջին այն կաթիլարյունը, սենց ասեմ, այդ երկի մեջ ինչ կա, մենք տալիս ենք երեխի։ Գիտեք, ես միշտ մտածել եմ, մենք ունեցել ենք մեծ երկիշներ, որ աշակերտներ չեն տվել, սերունդ չեն տվել։ Ես չգիտեմ, միշտ բացասաբար եմ նայում այդ տեսակ մարդկանց, որովհետև գիտեք ինչ, երկու տարբերակ եմ միշտ նշում, իրենք կամ չեն ցանկանում, կամ չեն կարողանում, երկուսն էլ վատն է, գիտեք, ըստ իշեմ կարողանում չկա, կա չեմ ուզում։ Այո։ Չէ, լինում է, որ մարդը կամենում է, բայց գիտեք, երեխայի հետ աշխատել այդքան հեշտ չէ, իր լեզուն գտնելը, իրեն բացատրելը, որտեղ մեկին ասես այսպես արա, ստացվում է, բայց շատ եմ սիրում ես դրանց։ Գալիս են նենց անուշ, նենց անմեղ, նենց մի խոսքով, այդ համերգը դուք չեք կարա պատկերացնեք, թե ինչ բուրն ծափահարություններով անցնում և այս մեկն էլ իհարկե բացառություն չի լինի։ Չի լինելու բացառություն։ Շնորհակալ ենք ձեզ, որ մեր տաղավարում եք։ Շնորհակալ ենք ձեզ։ Սպասում ենք նորից ու նորից ու ինչպես նշեցիք, շատ ծանրաբեռնված եք փորձերով և այլն և այլն, ժամանակ չեք ունենում համոզված եմ մեկ գավաթ սուրճ ուտելու, բայց ժամանակը գտնեք Ashley Home Store խանութարաններից որևիցե մեկ այցելելու, որտեղ այնտեղ այնպիսի կահույք կա ու այնպիսի դետալներ կան ինտերիերի համար, թե ձեր աշխատասենյակի և թե ձեր տան համար։ Համոզված եմ կգտնեք մի դետալ, որը որ ձեզ պետք է։ Շնորհակալ ենք անչափ, որ գտաք ժամանակ, եկաք մեր մոտ։ Շնորհակալություն ձեզ։ Եվս մեկ անգամ մեծ սիրով սպասում ենք ձեզ։ Շնորհակալ։ Մենք էլ ձեզ։ Շնորհակալ։ 29-ի կամ 1-ին։ Ամսի 1-ի համար։ Ես կասեի եւ։ Եվ եւ պետք է խիստ տարվեր։ Բայց եթե գաք ամսի 1-ին, շատ ավելի բան գտած կնեք, որտեղ մեծ երկիշներին տեսնելը ուրիշ է, բայց որ տեսնես փոքր է երկրորդը ու փոքր երկրորդը վարպետի նման։ Այդա գովելիա։ Համերգից հետո միան ձեր ասացի մեջ համոզվելու համար պետք է գալ։ Շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք։ Այս պահին կովված, որից հետո վերադառնանք եւ շարունակենք առաջին ծրագիրը։